Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով, որ երեկ բավականին երկար խոսել ենք այս հանձնաժողովի գործառույթների մասին, խնդիրների մասին եւ բազմաթիվ լուծումների մասին, այսօր չեմ խոսի այդ մասին, շատ կարճ կլինեմ։ Պարոն Թունյան, դուք անդրադարձաք երեկվա իմ ելույթին։ Ես ուզում եմ ասել, որ աշխատանքային գործունեության ընթացքում ընդհանրապես եւ միշտ ես ունեմ ինձ համար սահմանած կարմիր գիծ։ Առաջին հերթին քաղաքականությունը անձնական հաշիվներ պարզելու հարթակ չէ եւ մշտապես խուսափում եմ դրանից, որովհետեւ վստահ եմ, որ մեր քաղաքացիներին եւս հետաքրքիր չէ այդ համատեքստից դիտարկել քաղաքականությունը։ Քաղաքականությունը սուր խոսույթի, գաղափարական քննարկումների հարթակ է եւ վստահաբար կարող եմ ասել, որ սա նաեւ ժողովրդավարության հենասյուներից մեկն է։ Եվ իրականում մեր խմբակցությունը այստեղ չէ, որ գաղափարական իմաստով ամեն ինչին համաձայն լինի։ Առաջին հերթին մենք այստեղ ենք գաղափարական սուր քննարկումների եւ սուր քննարկումների համար, եւ դուք նաեւ պետք է այդ համատեքստում փորձեք լսել եւ առաջ տանել առողջ գաղափարները։ Ինչ վերաբերում է այն դիտարկմանը, թե արդյոք կարող եմ աշխատել, եթե լինեմ հանձնաժողովի անդամ, նորից եմ կրկնում, ինձ համար կան սահմանված կարմիր գծեր, այդ թվում չեմ ընդունում երբեք անձնական վիրավորանքը քաղաքականության մեջ եւ երբեք չեմ առաջնորդվում նրանով, որ քաղաքականությունը նաեւ սադրանքների հարթակ է։ Ինչպես միշտ, իմ երկար տարիների աշխատանքային փորձառությունների շրջանակներում մշտապես բաց եմ եղել գաղափարական սուր քննարկումներ լսելու համար, որովհետև ես կարծում եմ, որ բոլոր լավագույն նախաձեռնությունները, գաղափարները, ծրագրերը ծնվում են նաև այդ սուր քննարկումների արդյունքում։ Ինչպես կաշխատեմ, ինչպես միշտ համագործակցային, եթե ցանկացած գաղափար եւ ծրագիր ուղղված է Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Իսկ այս հանձնաժողովը ունի բավականին մեծ շրջանակ եւ գործառույթ, որով կարող է արդյունավետ աշխատանքի արդյունքում ապահովել մեր համայնքների համաչափ զարգացումը։ Ընտրվելու դեպքում պատրաստ եմ աշխատել, իմ երկարամյա փորձառությունը ներդնել եւ ամեն ինչ անել, որպեսզի իրապես մեր համայնքների կարիքները, խնդիրները ոչ միայն հնչեղություն ստանան, նաև լուծումներ ստանան։ Չընտրվելու պարագայում եւս պատրաստ եմ աշխատել, որովհետեւ մենք այստեղ ենք առաջին հերթին մեր քաղաքացիների խնդիրներին լուծում տալու համար, մեր մասնագիտական փորձառությունը ներդնելու, Հայաստանը զարգացման ճանապարհով տանելու համար։ Այսքանը, շնորհակալություն։